Փոփոխություն կատարվեց բանացի կազմում։ Մտող Դավիթ Դամաշյանի համար 3, փոխարինեց Գևոր Կարապետյան համար 9։ Խոպս տվեց երկու անգամ ինձ։ Ճիշտ է։ Hey!
կազմից գոլի հեղինակ դարձավ Գևորգ Նրանյանը, համար 19-ը։ Արարատի կազմից զուշացվեց Ռոբին Դի Լաուրո, համարի 9-ը։ Փոփոխություն կատարվեց բանանցի կազմում, Նայիրի Մինասյանին, համար 21, փոխարինեց Արամ Լորեցյանը, համար 7. Thank you.
Հավ աշխատանք այն որսի չէ։ Մերելուց է, բայց վեդրացյան չգիտեմ կաշխատի թե չէ։ Մի անգամ եղել է պրակտիկայում։ Են կողմից ավելի ճիշտ է։ Արևի դիմաց գտնում։ Արևի հարկավետ։ Գեորգիան բան արեք, ասենք իրաց կամ ընդհանրապես գող ասենք, որ թվերկատը մոտ ես մոտ բացի քսիակում։ Ես շատ խանգարում, ասես։ Ինձ թոմա չեմ։ Նա ավես է պահում է, էլի։ Մի արա։ Left!
Փոփոխություն կատարվեց Արարատի կազմում։ Ջավեն Բուլուկին համար 20, փոխարինեց Արսեն Հովանեսյանը համար 17։
Starting back now, you know, you can't do it. Kaçtı. Come on!
Արարատի գազմից զգուշացվեց դարպասապահ Գոր Մարտիրոսյանը, համար 1. Երեքից մեկը անցել է արդեն։ Ուրեմն ավելացրեց։ Մեկ ավելացրեց։ Thank you.
Super, super.